սիրելի ազգագիցներ, հզորակույն մարդիկն իսկ գարոդության և անոթության գրնան մատնվիլ, սակայն դիրոջ թիմողները փանիմը գարոդ պիտի չմնան։ Մարդ միայն հացով չաբրիր, այլ աստուծո բոլոր խոսքերով։ Դեր Հիսուս կսե, ես եմ կյանքի հացը, ան որ ինձի գուքա, փնա պիտի չանոթենա, և ան որ ինձի կհավատա, երբեք պիտի չձարավնա։ Հավատք, հույս, սեր, առաքելություն, մեծ ընտանիքը, ձեզ բոլորդ կհրավիրե ամեն երեք շաբթի, երեկոյան ժամը 7:09, Գլենդելի գլոր եկեղեցվո մեջ մասնակցելու Սուրբ Կրոջ սերդողությանց և հաղորդվելու մեր սրբազան հայրերու գդակ թողած ճշմարիտ հավատքով։ Ով որ ձարավ է, թող գա, և ով որ գուզե, թող ծրի ապարարնե կյանքի ճուրեն։ Ճաշակեցեք և դեսեք, զի քաղցր է դեր։ Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ, Դեր Հիսուս Քրիստոսի օրհնությունը բոլորիս վրա թողլա, Դեր ինք առաջնորդը լա մեզի, և հաղթանակե հաղթանակ բարձրացնե մեզ, մինչև որ հասնինք պարավոր կյանքին, Դեր Հիսուս Քրիստոսի հետ ապրելուն։ Այսօր պիտի սերդենք 21-րդ սաղմոսը, այս սաղմոսը օրհներկությունն է թագավորին կողմէ թագադրության առիթով գրված։ Գարձեք, թե դրամփանական օրեն 20-րդ սաղմոսի շարունակությունն է և նաև գադարումը։ Ինչպես որ 20-րդ սաղմոսը սերդած ադեն տեսանք, թե ինչպես ժողովուրդը թագավորին համար գաղոտ էր, որովհետև թագավորը կպատրաստվեր պատերազմի երթալու, և թագավորն ալ ինք հայտարարեց, թե ուրիշ թագավորներ իրենց ծիերուն և գարքերուն գաբավինին, բայց իրենք ինք և իր ժողովուրդը աստուծո գաբավինին, ավասիք հիմա այս սաղմոսի մեջ պիտի տեսնենք, որ դարձյալ ժողովուրդը և թագավորը աստուծո շնորհակալություն կհայտնեն այն խոստումին համար, որ դերը իրենց հաղթանակ ապահովեց, աղոթեցին, աղոթնին լսվեցավ, պատերազմի կացին հաղթական վերադարձան, և հիմա դարձյալ ժողովուրդն է, որ աստուծո օրհներկություն կուղե իրենց թագավորին դարած հաղթանակին համար։ Սիրելիներ, Աստված այն պայման աղոթները կպատասխանե, երբ որ հավատքով կաղոթենք ու համբերությամբ կսպասենք, անպայման մեր աղոթներուն պատասխան պիտի ստանանք։ Եկեք միասնապար սերդենք այս սաղմոսը, հանուն Հոր և Օրդվո և Օգվույն Սրբո, ամեն։ Օրհներք թագավորին թագադրության առիթով։ Դեր, քու բարգեված զորությամբդ թագավոր ուրախ պիտի ելա, և բարգեված հաղթանակովդ մեծապես պիտի ծնծա։ Անոր սրդին փափա կգադարեցիր, և չմերժեցիր անոր խնդրանքը։ Դեր օրհնությանդ փարիկներով թիմավորեցիր թագավորը, և զուտ ոսկի է թաք տրիր անոր գլխուն։ Քեզ մեկ կյանք խնդրեց, և անոր երկար օրեր դվիր, և դվիր ավելիով։ Քու բարգեված հաղթանակովդ բարձրացուցիր անոր փառքը, վայելչություն ու բադիվ դվիր անոր, օրհնություններդ անոր վրա մշտական թարցուցիր, և քու ներկայությանդ ուրախությամբ լեցուցիր, որովհետև թագավորը դիրոջ վստահեցավ, բարձրյալին ողորմությամբ պիտի չսասանի։ Ով թագավոր, քու ձեռքդ պիտի հասնի բոլոր թշնամիներուդ, քու զորությամբ պիտի բռնես քեզ ադողները, զանոնք փոցավար թոնիրի պիտի վերածես, երբ որ հայտնվիս։ Դերը իր փարգությամբ զանոնք պիտի գլլե, և գրագը պիտի սպարե զանոնք։ Անոնց ծնունդները պիտի վերցնես աշխարհեն, անոնց ծերունդը պիտի փնաչնչես մարդկության մեջ են, որովհետև քեզիդ եմ չարություն խորեցան, քեզիդ եմ թավ նյութեցին, բայց պիտի չաճողին։ Քու նետերդ անոնց դեմ պիտի արձակես, և անոնք գրնակ պիտի դարձնեն ու փախչին։ Ել դեր, ցույց տուր զորությունդ, և մենք երգով ու նվագով պիտի ներփոխենք հզոր գործերդ։ Ինչպես ասկերաչսած եմ, սիրելիներ, ամեն մեկ սաղմոսի մեջը մենք Քրիստոսի ներկայությունն է, որ կտեսնենք, ճշմարիտ օձյալին, հավիտենական թագավորի ներկայությունը։ Եվ հիմա ավասիկ այստեղ
ժողովուրդը Աստծո շնորհակալություն գայտնի իր թագավորին բարգեված հաղթանակին համար։ Եվ ժողովուրդը գիտակցի, որ այդ հաղթանակը Աստծո կողմէ թագավորին բարգեվեցավ։ Այս ամոսը կրված է դարձյալ երաժշտաբեդին Աստծո։ Եվ եկեք մենք այլ սիրելներ Աստծո քողություն հայտնենք իր դված մեզի հաղթանակին համար, չարինտեմ, որովհետև երբ մենք սիրելներ դիրոջ կպատկանինք, Դերը մեզի վստահեցուց եւ ասավ. Մի խրովիկ եւ մի վախնակ, որովհետև ես հաղթեցի աշխարհին։ Մենք հաղթական Հիսուսի հաղթական զավակներն ենք։ Վստահինք դիրոջ եւ այդ հավատքով սիրելներ սերդենք։ Գսեն ժողովուրդը գսե, Դեր քու բարգեված զորությամբդ թագավորը ուրախ պիտի ելա։ Սիրելի արազատներ, ուրիշ թագավորներ, ուրիշ մարդիկ զանազան բաներով ուրախ կլան։ Թագավորներ իրենց տարած հաղթանակներով, իրենց զորքով, իրենց ունեցածով, հարստությամբ, մարդիկ ալ նույնպես իրենց ունեցած ստիրքով, բադիվով, գիտությամբ, հարստությամբ։ Բայց ժողովուրդը շատ լավ գիտե, որ Դավիթ իր հաղթանակը որ դարավ, ոչ թե իր զորությամբ է որ դարավ, այլ Աստծո օրդությամբ, եւ ադոր համար գսե Դեր քու բարգեված զորությամբ թագավոր ուրախ պիտի ելա։ Աստված ինքն է, որ Դավիթին զորություն բարգեվեց, ոչ թե Դավիթ մարդկային զորությամբ հաղթեց, այլ Աստծո զորությամբ հաղթեց։ Մենք ալ սիրելի արազատներ, մենք ուրախ պետք է ելանք Աստծո մեզի բարգեված զորությամբ, ոչ թե մեր անձնական գիտությամբ, անձնական դրամով, հարստությամբ, թիրքով, իշխանությամբ, ոչ, այլ Աստծո մեզի դված բարգեված զորությամբ։ Որովհետև Աստծո բարգեված զորությունը անհատնում է, չի հատնիր, չի վերջանար, չի դգարանար, չի նվաղիր։ Մինչև մարդկային զորությունները վերջ ունին անպայմանորեն, օրեոր պիտի հատնին։ Մինչև Աստծո դված զորությունը սիրելներ, օրեոր պիտի նորոգե մեզ։ Եվ ավասի կսե Դեր քու բարգեված զորությամբ թագավորը ուրախ պիտի ելա։ Դեր Հիսուս ինքն է նաև այս թագավորը, անցյալին Դավիթն էր, բայց Դավիթ նաև խոստացվեցավ, որ իր որդին հավիտենական թագավոր պիտի լար։ Եվ ով էր Դավիթի որդին? Ոչ թե Սողոմոնը, ոչ թե Աբիսողոմը, որոնք սիրելներ ֆիզիկական զավակներն էին, այլ Դավիթի սերունդեն ծնած որդին Աստուծո զավակներ։ Ադորամարը, որ Հիսուս Քրիստոս ամեն անգամ, որ մարդոց հանդիպեցավ, նույնիսկ գույրերը իրեն աղաղեցին եւ ասին. Օրդնյալ Դավիթի որդի, ողորմե մեզի։ Օսանայի բահուն, եւ որ Երուսաղեմ գտներ, ժողովուրդ աղաղակեց, օրդնյալ է ան, որ Տիրոջ անունով գուքա Դավիթի որդին։ Քրիստոս Դավիթի որդին է, հավիտենական թագավորն է։ Եվ ինքն է իր զորությունը, եւ ինքն է որ զորություն գտա, եւ բարգեված հաղթանակով մեծաբես պիտի ծնծա։ Դավիթ սիրելներ հաղթանակ տարա թշնամիներուն Աստծո դված զորությամբ։ Նույնպես Տեր Հիսուս Քրիստոս հաղթանակ դարավ իր թշնամիներուն իր աստվածային զորությամբ։ Մարդիկ կարծեցին, որ Եգնավոր թագավորը սպանելով վերջ կգտներ ամեն ինչ, բայց իրականության մեջ Դերը այնքան հզոր է, որ ոչ ոք կրնա իրեն հաղթել։ Ան հաղթարելի է Դերը։ Եվ ահավասիկ ինքը հաղթանակ տարավ։ Հաղթանակ որութեմ, հաղթանակ մեղքին վրա, հաղթանակ մահվան վրա, հաղթանակ իր թշնամիներուն վրա։ Եվ անիկա ինքնին ցնծությունն է, անիկա ինքնին ուրախությունն է սիրելիներ։ Եվ ադոր համար գսե, անոր սրդին փապակը գադարեցիր, եւ չմերժեցիր անոր խնդրանքը։ Դավիթի խնդրանքն էր սիրելներ, որ առանց փորձանքի երթար հաղթանակ տաներ թշնամիներուն, եւ առանց փորձանքի վերադառնար, եւ Աստված իր անոր խնդրանքը գադարեց։ Իսկ ինչ էր Դավիթի որդին, այսինքն Դեր Հիսուս Քրիստոսի փապակը եւ խնդրանքը, որ ոե մեկը չգործընծներ իրեն հանձնված։ Եթե Դեր Հիսուս Քրիստոս չգործընծուց, ընդհակառակը Դեր Հիսուս Քրիստոս շահեցավ։ Դեր Հիսուս Քրիստոսի փապակն էր, որ ոչ թե հրեա ժողովուրդը ինքը բարգվեր միայն, այլ ամբողջ ժողովուրդները։ Եվ փառք Աստծո, որ այդ փապակ եղավ, որովհետև մենք սիրելներ դիրոջ փապակին բարգության արդյունքն ենք։
Եթե դերը չփապակեն, որ մենք բրկվեինք, մենք գործված էինք այսօր։ Փառք իր Սուրբ անվան, որ մեզ բրկեց։ Փառք իր Սուրբ անվան, որ մեզ զգանչեց։ Եվ ադոր համար է սիրելներ, որ գարձեք այստեղ հին թարգմանության մեջ գրված է սելա։ Սուրբ Գիրքի մեջ սելա փառը 74 անգամ գրված է։ Եվ սելա կնշանակե թաթար։ Որդեպ այս ժամանակ սիրելիներ կամ այն է որ, քանի որ սամոսները երկեցողություն էին, թերևս այս ժամանակ եղանակ կնվակվեր, եւ կամ բարձաբես սելա, այսինքն թաթար, որբեսի մարդիկ գարտացվածի մասին խոգային, մտածեին եւ վերջ անցնեին հաջորդ հատվածին։ Ավասիկ մենգալ, պետք է խոգանք, պետք է թաթար առնենք։ Խոգան Քրիստոսի դարած բրգակորձության մասին։ Խոգան թե ինչպես դերը սիրելիներ հաղթանակ տարավ մահվան, թե ինչպես դերը մեզ ազատեց մեղքի կերուտենեն եւ մեզ սպերավ իր երկնավոր ուրախության մեջ, թե ինչպես դերը մեզ պիտի գարաչնորդե ու պիտի առաջնորդե հավիտենական կյանք, որպես իր հետ ապրինք։ Այս բոլորը խոգումի սկանչելի արիտներ են։ Այս բոլորը սիրելիներ մեզի արիտներ են, որ մենք մտածենք խորունգը եւ ոչ թե բարձաբես գարտանք ու անցնենք։ Երբ Աստուծո խոսքը կգարտանք, պետք է թաթար առնենք, որբեսի հասկանանք Աստծո խոսքը։ Երբ գաղութենք, պետք է թաթար առնենք, որբեսի Աստված ինքն խոսի մեզի։ Եվ իրականության մեջ սիրելիներ, այդ թաթարը շատ ավելի երկար պետք է լա, քան թե մեր խոսքը։ Այլ խոսքով խոգումը, ինքնամփոփումը շատ սկանչելի բահեր են, որ մենք կարողանանք Աստծո ցայնը լսել մեր սրտին մեջ։ Մենք հաջող դժբախտաբար որպես մարդ աղոթներ գնենք, աղոթներ կգարտանք եւ կգարձենք, որ այդքան վերջ։ Բայց չէ՞ որ պատասխան կսպասենք Աստուծմե։ Իսկ երբ մի դիստանանք այդ պատասխանը, երբ մի դիլսենք եւ ինչպես մի դիլսենք այդ պատասխանը, եթե թաթար չդանք մեր հոգին, որ խոգա, որ մտածե, որ խորունգի երթա, որ Աստուծո ցայնը լսե։ Հետևաբար ամեն անգամ որ Աստծո խոսքը գարտանք, ամեն անգամ որ Աստուծո համար երկենք, սելա, այսինքն թաթար, գանկնինք, մտածենք, մտածենք թե ինչ կարդացինք, խոգանք թե ինչ խոստում տվածի Աստված, որովհետև մեր հոգին աջի, ծնծա, ուրախանա Աստուծո տված խոստումներով ու պատասխաններով։ Երորդ համար գսե դեր օրդնությանդ բարիկներով թիմավորեց իր թակավորը։ Ընդհանրապես սիրելիներ, եթե թակավորներ հաղթական գուկային, զիրենքը թիմավորեին ժողովրդի ժողովուրդը եւ նաեւ ավականին։ Բայց այստեղ ժողովուրդը գսե դեր օրդնությանդ բարիկներով թուն թիմավորեց իր թակավորը։ Դերը ինքն է, որ պիտի թիմավորե, գթիմավորե մեզ սիրելիներ։ Թիմավորել կնշանակե ցերկերը բաց ընդունիլ։ Ինչպես որ երբ Սուրբ Ստեփանոս պիտի գկարգոծվեր, աչքերը երկինք բարձացուց, դեսավ Հիսուս Քրիստոսը, որ հոր աչքոմը գանկնա ձեր, գանկնիլը սիրելիներ։ Թիմավորելու նշան է։ Հիսուս գանկնա ձեր թիմավորելու Սուրբ Ստեփանոսի հոգին։ Աստված երբեք մարդու հոգին չառներ։ Աստված մարդու հոգին գթիմավորե երկինքի մեջ։ Բարի մարդոց հոգիները, օձյալ մարդոց հոգիները, Աստուծո զավակներու հոգիները։ Եվ ահավասիկ հիմա գսե դեր օրդնությանդ բարիկներով թիմավորեց իր թակավորը։ Ինչպես որ անցյալին սիրելիներ մարդիկ նվերներով, զոհերով կընդունեին թակավորները կամ հաղթական իշխանները, բայց հիմա դերը իր օրդնության բարիկներով, բարիկներ, որ անվերջ են, բարիկներ, որոնք օրդնություն են, Աստված այդպես է, որ գթիմավորե իր զավակները։ Եվ զուտ ոսկի է թակ դր իր անոր գլխուն։ Դավիթ սիրելիներ ճիշտ է, որ թակավոր էր, բայց Դավիթ ոչ թե իր գոմե ինքը թակ դրած էր գլխուն, ինչպես մյուս բոլոր թակավորները, այլ Դավիթի թակ դնողը Աստված ինքն է, եւ զուտ ոսկի է, այսինքն մակրամակուր։ Հիմա այս Դավիթին պատկերի մեջ են սիրելիներ, մենք կտեսնենք իրականության մեջ դեր Հիսուս Քրիստոսի հավիտենական թակատրությունը։
Ինք որ իր պարկը գամավորը պարձկեց, հայրենի պարկը երգինքի մեջ, խոնարեցավ, մարտացավ, մարտը դարձավ, բայց երբ որ դարաբանքներեն անցավ, խաչվեցավ, տահվեցավ, բայց հարություն արավ, եւ երբ երգին բարձացավ, համբարձավ, թակատրության արժանացավ, հավիտենական, իր որպես աստված ինք որ թակատրված էր, ինք որ թակավոր է, հավիտենական թակավոր, բայց նաև որպես գադարյալ մարդ թակատրվեցավ զուտ ոսկիով, այսին մակրամակոր թակավորությամբ, եւ եդա կկրական է սիրելներ, որ այս դողը Սուրբ Բսակի խորհրդի ժամանակ մեր եկեղեցիներու մեջ, առաքելական եկեղեցիներու մեջ, այս դողը գսվի պեսային համար, որ դեր օրդնությանդ պարիկներով թիմավորեցիր տակավորը և թանգակին քարերով թակ թրիրանոր կլխուն։ Աստված ինքն է, որ սիրելներ ընդանիքներ գորդն է։ Սիրելի դղամարդիկ, սիրելի պեսաներ, սիրելի հայրեր, Աստված ինք է, որ ձեզ օրդնած է իր Սուրբ դաջարին մեջ։ Սիրելի նոր երդասարդներ, որ գուզեք պեսայանալ, գուզեք Սուրբ ընդանի կազմել, Աստուծո դունը կացեք, որպեսի թակը ստանաք։ Նորություններու, մոդաներու մի հետևիք, բարդեզներու մեջ, ձովերուն վրա, կամ չեմ գիտեր, նավակներուն վրա եւ այլն, այլ Աստուծո դունը կացեք։ Աստված ինքն է, որ ցես լուսավոր իր դան մեջ գտիմավոր է, եւ թանգակին կարերով թակ կտնե ձեր կրխուն, ցես այս երկրի վրա, ձեր ընտանիքին մեջ թակավոր գանչելով։ Դերը հավիտենական թակավորության մեզ գառաջնորդ է, որպեսի հավիտենական թակավորը իր գողքի մեզ նստեցնե։ Այդ թակը մեր լուսաբսակը մի դելա սիրելներ, այն վարձադրությունը, որ Պողոս Առաքյալ գսե 2 Դիմոթեոսի նամակի մեջ, 4 գլխու 7 համարի մեջ, որ հավատքի պայքարս պատերազմեցա, ընթացքս կատարեցի, հավատքս մահեցի, եւ հիմա ինձի կմնա սպասել այն բսակին, որ դերը պիտի դա։ Սիրելիներ, այս երկրի վրա մարդիկ շատ շքանշաններ կստանան, թակեր կստանան, բաշտոններ ու բադիվներ կստանան, բայց անոնք բոլորն ալ քնայուն են։ Մնայունը պիտի լա երկինքի մեջ, երբ Աստված ինքն է, որ մեզ պիտի բսակե, ինքն է, որ մեր գլխու վրա թակ պիտի տնե, եւ մեզի սպիտակ հանդերձներ պիտի հագցնե, ջերմակ բարեկոտներ պիտի հագցնե, որպես արտարության խորհրդանիշ, որպեսի հավիտենական կյանքը ժառանգենք։ Վստահենք Տիրոջ, վստահենք իր նվերին, իր բարգևին, քեզ մեկ կյանք խնդրեց, գսե ժողովուրդը տակավորին համար, ուրեմն Տիրոջ գսե քեզ մեկ կյանք խնդրեց, եւ անոր երկար օրեր դվիր, եւ դվիր ավելիով։ Հիսուս ինքն ար սիրելներ եկավ եւ ասավ, ես եկա, որպեսզի դու կյանք ունենաք եւ առավել կյանքը։ Ով որ Հիսուս ունի, կյանք ունի, ով որ Հիսուս ունի, առավել կյանք ունի, որովհետև ոչ միայն այս կյանքի մեջ կյանք ունի, այլ հավիտենական կյանքի մեջ էլ կյանք ունի։ Հիսուս ինքը ասավ, ով որ ինձի կհավատա, նույնիսկ եթե մեռնի, պիտի ապրի։ Մեր կյանքը, սիրելիներ, այս կյանքի մեջ չավարտիր, մեր կյանքը այս կյանքի մեջ կսկսի ու առավել կյանքին մեջ կշարունակվի, հավիտենական կյանքին մեջ։ Աստված այդ մեզ է, սիրելիներ, Աստուծո մեր փամը գուզենք, Աստված մեզի ավելիով գուտա, Աստված իր կարողության չափով գուտա, եւ Աստուծո կարողությունը անսահման է։ Ինչպես որ օրմը, սիրելիներ, մեծ վաճառական մգար, մեղրի վաճառական, իր աբսպրած մեղրերը գահասնին նավագով, մեծ նավագով, եւ գարասներով իր ձարաները, իր սպասավորները կսկսին իջեցնել նավագեն։ Հանգարց ձերուկ մայրիկ մը ցերկը թողալով փաս մը բռնած կմոտենա, եւ այս վաճառականին գսե, ով վաճառական, գնոս այս բզդիկ տասս մեղրով լեցնել։
Եվ աջարագանը խստիվ գսե ոչ։ Եվ գտարնա իր ձարային ու ձարային գսե այս մեծ գարասը, այս աղքատ գնգան դունը դար։ Եվ գինը ուրախությամբ գծնձա։ Գնոջ եդև գտնվող մարդը զարմացած գարցնե տակավորին, այս վաճառականին, վաճառական, այս գինը քեզ մի բզիկ տասով մեղր ուզեց, թուն ոչս իր, բայց մեծ գարասը նվիր, ինչ է ասոր կախնիկը։ Վաճառականը գսե, գինը իր կարողության չափով խնդրեց մեղրը, բայց ես իմ կարողությանս չափով իրեն տվի, որովհետև նույնպես Աստված հետս կվերապերի, ես իմ կարողությանս չափով կխնդրեմ, Աստված իր կարողության չափով կուտա, սիրելիներ, Աստված իր կարողության չափով կուտա, եւ իր կարողությունը անսահման է։ Ավասի գդորամար գսե, քեզ մե կյանք խնդրեց, եւ անոր երկար օրեր տվիր եւ տվիր ավելիով, Աստուծ մե խնդրեն եւ Աստված ավելիով պիտի տա, հավիտենական կյանքը, շնորհքները, ողորմությունը։ Կուբարքեված հաղթանակովդ բարձրացուցիր անոր պարկը։ Աստված ինքն է, որ իր տակավորին հաղթանակ մարգեվեց եւ անոր պարկը բարձրացուց։ Վայելչություն ու բադիվ դվիր անոր։ Օրդներկութ անոր վրա մշտական դարձուցիր եւ քու ներգայությանդ ուրախությամբ լեցուցիր։ Սիրելներ, այս բոլոր խոսքերը, որ տակավորին ուղված են, այսինքն Աստված տակավորին մարգեվեց, բայց երբ որ այս բոլորի մեջ կտեսնենք Հիսուս Քրիստոսը, կտեսնենք թե իսկապես ինչպես Տեր Հիսուս Քրիստոս, Տեր Աստված իր զավգին Հիսուս Քրիստոսի հաղթանակ տվավ, բարձրացուց անոր պարկը, վայելչություն ու բադիվ տվավ անոր, եւ անոր ներգայությամբ ուրախությամբ լեցուց, որովհետեւ Տերը սիրելիներ, այն պարկը, որ ցկած էր, խոնարեցուց իր անձը, Հայրը զինք վերսին բարձրացուց եւ ամեն բանը վեր բարձրացուց, որովհետեւ թակավորը դիրոջ վստահեցավ, բարձրալին ողորմությամբ բիդի չսասանի, ով որ դիրոջ կվստահի, երբեք բիդի չսասանի, ինչու, որովհետեւ դիրոջ ողորմություն անոր հետ բիդելա, սիրելի եղբայր, սիրելի քույր, դիրոջ կվստահիս, եթե այո ասես ամբողջ սրտովդ, ապա բիդի չսասանիս, բիդի չխորդակվիս, որդեմ Աստված կու զորություն է, Աստուծով ողորմությունը բիդի բահբանեք ես։ Եվ գսե, ով տակավոր, կու ծերկըդ բիդի հասնի բոլոր թշնամիներուդ, կու զորությամբըդ բիդի բռնես քեզ ադողները, անոնք, որոնք սիրելիներ Դավիթը ադեցին, Աստված անոր ծերկի մեջ մատնեց թշնամիները, անոնք, որոնք Հիսուսը ադեցին, Հիսուս հաղթանակ դարավ անոնց վրա, անոնք, որոնք այսօր գադեն դերը, դերը սիրելիներ, երկրորդ կալուստին, այդ բոլոր թշնամիները իր ոտքերուն թիմաց պիտի բերե, եւ ահավասիկ դատաստանը գսե, զանոնք փոցավար թոնիրի պիտի վերածես, երբ որ հայտնվիս, փոցավար թոնիրի, այսինքն թժողք, ինչպես որ թոնիրը փոցավար թոնիրը միշտ կրագոտ է, այնպես էլ թժողքը փոցավար թոնիրի պիտի վերածվի։ Չեն վախնար մարդիկ, Աստուծո թեմգելեն։ Եվ գսշարունակե, դերը իր պարգությամբ զանոնք բիդի գլե, եւ գրագը բիդի սպարե զանոնք։ Աստված ողորմած է այն մարդոց նկատմամբ, որոնք իրեն գաբավինին, բայց Աստված թադավոր է այն մարդոց նկատմամբ, որոնք իր թեմգը մփոստանան։ Եվ ադորամար գսե, դերը իր պարգությամբ զանոնք բիդի գլե, եւ գրագը բիդի սպարե զանոնք։ Հավիտենական գրակը, Աստուծո թեմ ոչ ոք կրնա հաղթանակ տալ, Դանիել, ոչ ոք կրնա ընդիմանալ սիրելին Աստուծո, մարդկային ընդդիմությունները ժամանակավոր են, անոնց վերջը գրագն է, փոցավար գրագը, անոնց ծնունդները պիտի վերցնես աշխարհեն, անոնց սերունդը պիտի փնաչնչես մարդկության մեջ են, չար սերունդները պիտի վերնան աշխարհի վրա այն սիրելներ, բիդի վերնան, անիկա Աստուծո արտարությունը բիդելա, եւ ինչու բիդի վերնան, բաճարը գսե Դավիթը, բաճարը գսե նաեւ ժողովուրդը, ինչ է բաճարը, որովհետեւ քեզի թեմ չարություն խորեցան, ով որ Աստուծո թեմ չարություն խորի, անոր վերջը գորուս բիդելա, եւ դագավին գսե, քեզի թեմ թավ նյութեցին, բայց բիդի չաչողին, թավ, թավատրանքերին, թավեցին Աստուծո որդին թեմ, հրյա ղեկավարները, հրոմեացի ղեկավարներուն հետ միանալով, թավ հյուսեցին սիրելիներ, թավ նյութեցին, բայց չաչողեցան,
Գարձեցին, որ իրենք հաղթանակած են։ Գարձեցին, որ իրենք սպանեցին դերը։ Բայց դեր հարություն առավ, որտեղ ինքն է գյանքը եւ հարությունը։ Ով գրնա գյանքը սպանել։ Ով գրնա լույսը խավարեցնել։ Ինքը արտարության արեկակն է։ Ինքը գյանքն է։ Ինքը սրբությունն է։ Ինքը առարիչն է։ Եվ ահա սիրելիներ, անոնք որոնք իրտեմ ելեն, իրտեմ ելան, իրտեմ գելեն եւ իրտեմ պիտի ելան։ Իր երկրորդ կալուստին դերը պիտի ոչնչացնեն զանոնք։ Իսկ անոնք որոնք դիրոջ հետ են, դիրոջ ողորմությունը զանոնք երգինք պիտի առաջնորդե։ Քունդե դերդ անոնց թեմ պիտի արցագես։ Եվ անոնք գրնակ պիտի դարձնեն ու փախչին։ Ներդերը սիրելիներ, Աստուծո Դադաստանն են։ Ինչպես որ Դավիթ Մարգարեն իր զինագիցներով, ներդերով հաղթանակ տարավ դշնամիներուն, եւ դշնամիները փախան, երբ Քրիստոս կա, իր Դադաստանը պիտի երկարե։ Եվ այդ ժամանակ մարդ պիտի չկարողանա փախչել։ Այդ ժամանակ փոլորնալ գրնակին դարձած թժողքը պիտի նան, որովհետեւ թժողքը պիտի լապես իրենք։ Իրենց սիմաց արդար տադավորը պիտի ելա, եւ իրենց գրնակը թժողքը պիտի ելա։ Եվ որովհետեւ դիրոջ Դադաստանը պիտի ելա իրենց սիմացը, իրեն գրնակ դարձնելով պիտի փորձեն փախչել։ Իրենք լեռներում պիտի ասեն, որ մեր վրա ինգեք, եւ իրենք պիտի նան թժողքի խորխորադին մեջ։ Այո, սիրելներ, Աստուծո Դադաստանին ոչ ոք պիտի կարողանա փախչել։ Եվ այս ամոսը գավարդիսելով, ել դեր ցույց տուր զորությունդ։ Այսօր մարդը կգարձե, որ ինք զորավոր է։ Մարդը կգարձե, ինչպես որ անցյալին Պապելոնի մարդիկը սիրելներ աշտարակ շինեցին, գարձելով, որ ջուրը պիտի չասնի վերև, գարձելով, որ Աստուծո ցերկը պիտի չասնի վերև, բայց Աստված խառնեց անոնց լեզուները եւ անոնք ծրվեցան։ Այնպես էլ հիմա գսե այս ամոսը, ել ով դեր ցույց տուր զորությունդ, Աստված իր զորությունը ցույց պիտի տա։ Այսօր աշխարհի ղեկավարներ, երկիրներ իրենց զորությունը ցույց կտան, իրենց սպանակները ցույց կտան, բայց եւ որ դեր Հիսուս Քրիստոս կա իր երկնավոր հոր փառքով եւ հրեշտակներով, այն ժամանակ է իր զորությունը որ ցույց պիտի տա։ Հիմա իր զորությունը ցույց տված է չարը բարձեցնելով, մահը բարձեցնելով, բայց եւ որ երկրորդ անգամ կա, այդ ժամանակ զինենք թժող պիտի ուղարկե։ Աստուծո զորության դիմաց ոչ ոք գրնականքնիլ։ Եվ մենք երկով ու նվակով պիտի ներփողենք հզոր գործերդ։ Մենք որպես հավատացյալներ, սիրելիներ, պիտի ներփողենք դերը, պիտի ներփողենք իր զորությունը, իր հաղթանակը, որովհետեւ Աստված ամբարդելի է, որովհետև Աստված հավիտենական է, եւ իր թակավորությունը մեր յանքի մեջ նո ամբողջ աշխարի մեջ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Սիրելի ազգագիցներ, Հզորակույն մարտիկնիս գարոդության եւ անոթության գրնամ մատնվիլ, սակայն դիրոջ թիմողները փանիմը գարոդ պիտի չմնան։ Մարտ միայն հացով չաբրիր, այլ Աստուծո բոլոր խոսքերով։ Դեր Հիսուս կսե, ես եմ գյանքի հացը, ան որ ինձի գուքա, փնա պիտի չանոթենա, եւ ան որ ինձի գհավատա, երբեք պիտի չձարավնա։ Ավատ հույս, սեր, առակելություն մեծ ընտանիքը ձեզ բոլորդ կհրավիրե ամեն երեքշաբթի երեկոյան ժամը 7:09 Գլենդելի գլոր եկեղեցվո մեջ մասնակցելու Սուրբ Կրոջ սերդողությանց և հաղորդվելու մեր սրբազան հայրերու գդակ թողած ճշմարիտ հավատքով։ Ով որ ծարավ է, թող կա, և ով որ գուզե, թող ծրի ապարարնե գյանքի ճուրեն։ Ճաշակեցեք և դեսեք, զի քաղցրե դեր։